Սիրելի երևանցիները, այժմ գտնվում ենք Երևան քաղաքի Շենգավիթ վարչական շրջանում, տարոնցի 4-րդ շենքի բակում, եւ այս պահին տեսեք այստեղ ինչ է կատարվում։ Աղբահանության վիճակը։ Սան Մաքսում բացառապես չկա, ես ուզում եմ, որ մենք ֆիքսենք, որ Սան Մաքսում ընդհանրապես չկա, աղբիս ծորացած է սիրոպը, շան հոտ, գարշահոտություն է տարածում, այստեղ ամբողջովին կեղտ է, աղբ, սա պարտավոր են մաքսել, աղբամաններն էլ լիքն են։ Օրը արդեն կեսօր է, աշխատանքային օր, որևէ պատճառաբանություն չենք ընդունում, առավել եւս այն պարագայում, եւ 2024 թվականի գործող բյուջեով աղբահանություն եւ սանիտարական մաքսում նպատակով 104 միլիոն դրամ է հատկացվել, իսկ Երևանի աղբահանության եւ սանիտարական մաքսում համայնքային հիմնարկի պահպանման ծախսերի համար միայն 5 միլիարդ 763 հազար դրամ։ Եվ ունենք ահա այս խայտառակ գարշահոտությունը, էպիդեմիոլոգիական վտանգավոր վիճակը, որը քաղաքային իշխանության դեմքն է Երևան քաղաքում։ Սիրելի երևանցիներ, 16 սեպտեմբերի Շենգավիթ համայնքում ամբողջությամբ աղբի մեջ կորած են, նայեք։ Տարոնցի 32 հասց է։ Հիմա մյուս կադրերում նորից ցույց կտանք, թե ինչ վիճակում է գտնվում աղբահանությունը այսօր Շենգավիթում։ Մետրոյի հարևանությամբ, խնդրեմ։ Այս մարդիկ կառավարման խնդիր ունեն, այսպես չի կարող շարունակվի, փողոցները աղբի մեջ կորած են։ Կրկին Շենգավիթ վարչական շրջան, խնդրեմ։ Մակապարտեզի հենց դիմաց ամբողջ Շենգավիթ համայնքը այս վիճակում այս պահին։ Չկա մի բակ, որ այս վիճակը չլինի։ Դուք պատկերացրեք երեկոյան այստեղ ինչ գարշահոտություն է գալուս, եւ այս բնակիչները ինչ վիճակում են հայտնվելու։ Խոլերայի բունա է։